Երորդ ծրագիրը վերաբերում է դուալ կրթությանը։ Մենք հավատացած ենք, որ հնարավոր է ստեղծել այնպիսի մի նոր կրթական մոդել, օրինագելի մոդել, որով հնարավոր կլինի մասնագիտական կրթությունը մասամբ իրականացնել նաև հանրակրթական մակարդակում։ Եվ հենց սրան էր միտված հորիզոններ դուալ կրթական ծրագիրը, որը կրկին պիլոտային ձևաչափով իրականացվեց Արագածոտնի և Արմյավիրի մարզերի 16 բնակավայրերում։ Գինեգործության և խաղողագործության շրջանակներում մենք 3 խոշոր գինեգործարանների հարակից բնակավայրերն էինք ընտրել, որովհետև այս ծրագրի հիմքում ընկած են տեղային առանձնահատկությունները և տվյալ համայնքի զարգացման, տնտեսության զարգացման տենդենսները, և մենք սրանով նպատակ ունենք երիտասարդներին կամ պահել համայնքներում տալով որոշակի մասնագիտական հմտություններ և գիտելիքներ, և անմիջապես դպրոցն ավարտելուց հետո ներգրավել հենց տնտեսության մեջ, կամ առնվազն մասնագիտական կողմնորոշվածության հնարավորություն տալ նրանց, ինչի արդյունքում իրենք ամենայն հավանականությամբ ուսումը կշարունակեն ագրարային համալսարանում արդեն իսկ մասնագիտական առումով վերջնականապես կողմնորոշված։ Քանի որ ծրագրի ընթացքը կրկին լավատեսություն է ներշնչում, մենք հիմնավոր կերպով հոգաբարձուների խորհրդին ներկայացրել ենք քանակը մասնակիցների և ընթացիկ արդյունավետությունը, ինքալը հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդը կրկին որոշում է կայացրել հաշվի առնելով ծրագրի արդյունավետությունը և կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության խիստ դրական վերաբերմունքը և դիրքորոշումը ծրագրի նկատմամբ շահոնակել այս ծրագիրը և այն ներդնել Սյունիքի մարզի Գորիս և Սիսիան համայնքներում։ Այստեղ մենք միանձնյա չենք ստանձնի ծրագրի իրագործումը, անշուշտ ագրարային համալսարանը և այլ գործընկերներ ևս ներգրաված են լինելու։ Մենք այս փուլում նախապատրաստական աշխատանքները, որ մեկնարկելու ենք ապրիլ-մայիս ամիսներին, նախատեսում ենք, դեռևս քննարկում ենք, այսպես ասենք, պիլոտային տարբերակով, բայց քննարկում ենք կրեդիտավորման, այս ծրագրի կրեդիտավորման հնարավորությունները, ինչը հնարավորություն կտա այն աշակերտներին, որոնք կանցնեն հորիզոնների միջով կրեդիտավորել իրենց գիտելիքները կոնկրետ առարկաներով և դրանք փոխադրել արդեն բու։ Նկատի ունեմ ծրագիրը կատարելագործման փուլում է և մեզ համար առավել ևս շատ կարևոր է, որ այն հենց Սյունիքի մարզում է իրագործվելու, որտեղ մենք այս փուլում իրականացնում ենք խորքային հետազոտություն Գորիսի և Սիսիանի տնտեսական կարողություններին, անհրաժեշտ պահանջարկ ունեցող մասնագիտությունների, նոր ստեղծվելիք մասնագիտությունների և ամբողջ, այսպես ասենք, համայնքային առանձնահատկությունների վերաբերյալ, որի արդյունքում արդեն կձևավորվի նաև առարկաների, մոդուլների բովանդակությունը։ Կրկնում եմ, առաջին տարին մենք իրագործում ենք Արագածոտնի և Արմավիրի մարզերում խաղողագործության և գինեգործության։ Բնագավառում իհարկե այս շրջանակներում մենք նաև դասավանդում ենք այլ մոդուլներով գինուտուրիզմ և մարկետինգ ևս, որը կօգնի երեխաներին լավագույնս պատկերացնել գինու արտադրությունը, դրա իրացումը և դրա մարկետինգը, բայց չեմ բացառում, որ նոր մեկնարկելիք ծրագրերի ընթացքում այլ ուղություններ կընտրվեն, դա հիմնված կլինի մեր ընթացիկ հետազոտության վրա։ Այս ծրագրի արժեքը կազմել է բյուջեն, ընդհանուր ծրագրային բյուջեն կազմում է 40 միլիոն դրամ, որի զգալի հատվածը արդեն իսկ
32 միլիոն դրամը ծախսվել է 20 թվականի ընթացքում, որովհետև հասկանալի է, որ ծրագրի հիմնական մասը հենց 20-ին է իրականացվել, այն ավարտվելու է ապրիլին եւ որից հետո մենք վերջնական նաեւ վերջնարդյունքով թե որ մոդուլներին ինչ թվով աշակերտներ են մասնակցել, քանիսն ունեն արդեն իսկ վերջնական մասնագիտական կողմնորոշվածություն, մի խոսքով վերջնարդյունքը մենք կրկին հրապարակային կերպով, հաշվետու կերպով կներկայացնենք հանրությանը։ Եվ վերջին ծրագիրը ստեյության կարելի ասել համատեղ ծրագիր է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության հետ։ Վստահաբար գիտեք, որ նախարարությունը իրականացրել է նախկինում ներուշ Սփյուռքահայ ստարտափերների ծրագիրը, որը Հայաստանում համախմբում է Սփյուռքից ներգրավված եւ այսպես ասենք տեխնոլոգիական ոլորտում գործունեություն իրականացնող ստարտափերներին։ Մեզ համար շատ կարևոր էր, որ երկամյա դադարից հետո այս ծրագիրը կյանքի կոչվի, վերսկսվի, որովհետեւ COVID-ով եւ 44-օրյա պատերազմի բերումով ծրագիրը ինչ որ առումով դադարեցվել էր եւ երրորդ տարին արդեն 20 թվականին նաեւ մեր ջանքերով ներուժ ծրագիրը իրագործվեց։ Դրա արդյունքում ես կուզեմ փոքրինչ ավելի մանրամասն նշել, որ մենք 3 ուրեմն մրցանակակիրներ ենք ունեցել, տրվել են ուրեմն գրանտներ, 3 ընկերություններ, ուրեմն առաջինը BioCentric ստարտափը 20 միլիոն դրամաշնորը, 20 միլիոն դրամի դրամաշնորը ստացել, որը տեղագործական եւ կենսատեխնոլոգիական ընկերությունների համար ստեղծում է հնարավորություններ արագացնելու նոր դեղամիջոցների ստացման գործընթացը, օգտագործելով արհեստական բանականության նորարարական մոտեցումները։ Երկրորդ տեղը զբաղեցրեց Reactive Science ստարտափը, 15 միլիոն դրամի դրամաշնոր ստացավ հիմնադրամից, որը հաղթորոշիչ լաբորատոր ռեակտիվների արտադրությունը, որոնք օգտագործում են մոլեկուլային կենսաբանության, կենսաքիմիա եւ իմունային ախտորոշման հետազոտություններում, եւ երրորդ տեղը զբաղեցրեց ATMT ստարտափը, որին մենք տվեցինք 10 միլիոն դրամի դրամաշնոր, որն առաջարկում էր հեռաբժշկության ոլորտում թվայնացված բժշկական ինքնախտորոշման սարքի ստեղծում եւ ծրագրային ապահովում։ Արդեն իսկ այս ընկերությունների հետ կնքվել են դրամաշնորային պայմանագրերը, կամ հիմնականում կնքվել են այդ պայմանագրերը, բայց մենք մտադրենք նաեւ ընթացքում եւս մշտապես մեր աջակցությունը, օժանդակությունը ցուցաբերել, որպեսզի այս ստարտափները կյանքի կոչվեն եւ այն ներդրումը, որ մենք եւ նախարարությունը իրականացրել է, արդարացված լինեն։ Ի վերջո մենք գիտակցում ենք, որ հանրային միջոցներն հավաքագրում ենք եւ դրանց ծախսը պետք է առավելագույնս արդարացված լինի եւ արդյունավետ լինի։ Հակառակ պարագայում չենք կարող նաեւ դրանց ծախսերը հիմնավորել մեր ժողովրդին եւ այն նվիրատուներին, որոնք աջակցում են մեզ։ Ամբողջական բյուջեն կազմել է ներուժ ծրագրի 56 միլիոն դրամ, որից 20 թվականին ընդամենը 11 միլիոնն է ծախսվել, բայց հասկանալի է, որ այս տարի սկզբին են հիմնական փոխանցումներն արվել, բայց քանի որ 22 թվականի հաշվետվությունն եմ ներկայացնում, կրկնում եմ, 22 թվականին բյուջեից ծախսվել է 11 միլիոն դրամ։ Հարգելի լրագրողներ, ես կարծում եմ, թե բոլոր 4 ծրագրերով կարողացա ներկայացնել գոնե թե բավարար չափով տեղեկատվություն, թե ինչպես ենք մենք աշխատել 22 թվականի ընթացքում։ Խոսեցի նաև նախատեսվելիք ծրագրերի մասին։ Ուզում եմ ասել, որ ինքալը հիմնադրամը այս փուլում արդեն ամիսներ շարունակ իր թե հայաստանյան, թե սփյուռքյան
գործընկերների հետ քննարկում է նաև տարատեսակ քննարկումներ է սկսել նաև Հայաստանում, այսպես ասենք, պրոֆեսորիատի ինստիտուտի ստեղծման գաղափարի շուրջ, որի մասին նախկինում ևս տարբեր առիթներով մենք խոսել ենք, Հայաստանում տարբեր հետազոտական գիտական նոր կենտրոնների հիմնադրման շրջանակներում, սակայն այս մասին կարծում եմ առավել հստակություն ունենալու պարագայում մենք հանդես կգանք հայտարարությամբ, այս պահին կարող եմ ասել, որ կոնսուլտացիոն խորհրդատվական փուլում ենք գտնվում, և ապագայում ուզում եմ նշել, որ ինքայլը հիմնադրամը հիմնականում մեծավ մասամբ իր ուժերը, իր ռեսուրսները, եթե ողջ 100%-ով, ապա մեծամասամբ ներդնելու է հենց գիտության զարգացման բնագավառում, սա մեզ համար կարևոր է, որովհետև մեր մտքում անդադար կան այն մարտահրավերները, որոնց Հայաստանը առնչվում է, և դրանց շատ և շատ լուծումներ մենք հենց տեսնում ենք գիտության զարգացման մեջ, և սրանով է պայմանավորված, որ ինքայլը հիմնադրամը տարբեր ենթակառուցվածքների կառուցումից, տարատեսակ սոցիալական, առողջապահական ծրագրերից անցում է կատարել հենց մարդկային կապիտալի զարգացման ծրագրերին, որովհետև մեր պատկերացմամբ ուժեղ և մրցունակ պետություն ունենալու հիմքը դա մրցունակ հասարակությունն է, իսկ ուրիշ էլ ինչպես, եթե ոչ կրթության և գիտության միջոցով մենք պետք է ձևավորենք այդ հասարակությունը։